Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր առաջարկում եմ պատրաստել հետաքրքիր եւ համեղ ուտեստ։ Ճիշտ է, ուտեստն այնքան էլ առողջարար չէ, բայց միևնույն ժամանակ շատ համեղ է եւ սիրված։ Պատրաստելու են կարտոֆիլային գնդիկներ, որի համար 1 խոշոր կարտոֆիլը լվանում ենք, մաքրում, բաժանում մասերի եւ եփում մինչեւ փափկերը։ Երբ կարտոֆիլը լավ փափկում է, այն վերցնում ենք կրակից եւ թողնում, որ մի փոքր սառչի, որից հետո տապակում ենք որևէ հարմար տարբերակով։ Կարող եք տապակել հատուկ տապակող սարքի միջոցով կամ ինչպես ես եմ դա անում, անցկացնել մանր անցքեր ունեցող մաղով։ Ի դեպ ասեմ, մաղով անցկացնելու դեպքում կարտոֆիլը ստացվում է հնարավորինս համասեռ, ինչն էլ մեզ պետք է։ Այս process-ը դժվար եւ աշխատատար չէ, այնպես որ հնարավորության դեպքում կարտոֆիլն անցկացրեք մանր անցքեր ունեցող մաղով։ Այստեղ շատ կարեւոր է, որ կարտոֆիլը լավ փափկած լինի։ Ահա այսպես հեշտ եւ արագ ամբողջ կարտոֆիլն անցնում մաղով եւ լցնում թասի մեջ, որից հետո ավելացնում ենք մոտավորապես 1 թեյի գդալ աղ, 1/2 թեյի գդալ շաքարավազ, 1.5 ճաշի գդալ եգիպտացորնի օսլա եւ ալյուր։ Ես սկզբում ավելացնում եմ մոտավորապես 3 ճաշի գդալ ալյուր։ Իհարկե այստեղ կարող եք ավելացնել նաեւ այլ համեմունքներ։ Ես այլևս որևէ համեմունք չեմ ավելացնում։ Լավ խառնում ենք, ապա ավելացնում սենյակային ջերմաստիճանի մոտ 2.5 ճաշի գդալ ջուր։ Նորից լավ խառնում ենք եւ հունցում խմոր։ Եթե հունցելու ընթացքում նկատում եք, որ խմորը շատ ջրիկ է եւ շատ է կպչում ձեռքերին, կարող եք մի փոքր ալյուր ավելացնել։ Սակայն միշտ ապեք շատ ալյուր ավելացնել, որպեսզի խմորը շատ պինդել չստացվի։ Երբ ստանում ենք ձեռքերին չկպչող համասեր խմոր, խմորը բաժանում ենք մասերի։ Ես բաժանում եմ 3 մասի։ Յուրաքանչյուր մաս գլորում ենք աշխատանքային մակերեսի վրա եւ վերածում երկար պարանի։ Ահա այսպես։ Որից հետո կտրատում ենք հավասար կտորներով։ Յուրաքանչյուր կտոր կլորացնում ենք տալիս գնդիկի տեսք։ Ահա այսպես։ Բոլոր գնդիկները ձևավորելուց հետո սկսում ենք դրանք տապակել։ Տապակելու համար կացայի մեջ լցնում ենք բավականին շատ ձետ եւ դնում կրակին։ Թողնում ենք, որ ձետը տաքանա։ Տաքանալուց հետո գնդիկները լցնում ենք տաք ձետի մեջ։ Այստեղ շատ կարեւոր է, որ կրակը շատ ուժեղ չլինի, որպեսզի գնդիկները հասցնեն թխվել եւ ներսային մակերեսում հում չմնան եւ միևնույն ժամանակ արտաքին մակերեսը չվառվի։ Տապակելու ընթացքում անընդհատ խառնում ենք գնդիկները, որպեսզի բոլոր կողմերը ստանան հավասար երանգ, եւ եթե գնդիկները դուրս են գալիս ձեթի մակերես, ապա կամ գթալի օգնությամբ նրանց վրա ձեթ ենք լցնում, կամ գթալի օգնությամբ նրանք ընկղվում ենք ձեթի մեջ։ Երբ գնդիկները ստանում են հավասար երանգ բոլոր կողմերում, դրանք հանում ենք ձեթի միջից, տեղափոխում ենք անձեռոցիկի վրա, որպեսզի ավելորդ ձեթ արտահոսի։ Որից հետո ձեթի մեջ լցնում ենք գնդիկների հաջորդ մասը։ Նորից նույն կերպ տապակում ենք։ Եվ այսպես հերթականությամբ տապակում ենք մնացած բոլոր գնդիկները։ Արդյունքում 1 կարտոֆիլից ստացվում է ահա այսքան գնդիկ։ Գնդիկները սկզբնական շրջանում ունենում են խրթխրթան 4 կեղև, որոշ ժամանակ անց կեղևը փափկում է։ Ներսում նրանք փափուկ են, համեղ եւ լավ թխված։ Ահա այսպես։ Ըստ ցանկության կարող եք գնդիկներին տալ տարբեր համեր հետեւյալ կերպ։ Ես սննդային պարկի մեջ լցնում եմ չորացրած ցիտրոն եւ աղացած քաղցր կարմիր պղպեղ։ Լավ խառնում եմ եւ գնդիկների մի մասը տեղափոխում պարկի մեջ։ Փակում եմ պարկը եւ լավ թափահարում։ Արդյունքում բոլոր գնդիկները հավասար օծվում են համեմունքներով։ Դուք կարող եք այսպես փորձել տարբեր համեմունքներով եւ ամեն անգամ ստանալ տարբեր համեր։ Պատրաստի գնդիկները լցնում ենք մատուցման ափսեի մեջ եւ մատուցում։
Փորձեք, վստահ եմ ձեր ընտանիքի անդամները կգնահատեն ձեր աշխատանքը, քանի որ գնդիկները ստացվում են շատ համեղ։ Իսկ այսօրվա համար պատրաստել էի այսքանը։ Եթե հավանեցիք տեսանյութը, մի մոռացեք սեղմել լայք, բաժանորդագրվել ալիքին և կիսվել ընկերների հետ։ Բարի ախորժակ։